Այստեղ գալուց առաջ մի այսպիսի մոդել ցեց գծվել տվեցի, ասենք քարևը սիմվոլիկ որպես աստված, այս ճառագայթները Հիսուսը, արևը պատկերացրեք որպես Աստծոս աստված, որպես սիմվոլիկ պատկերացրեք որպես աստված, նրա ճառագայթները ու ամեն որպես Հիսուսը։ Հիմա այդ ամեն մեկս ունի այդ ճառագայթից, ամեն մեկս, ու դրանով պետք է մենք սնվենք, մենք Աստծուց ստանում ենք դրանով կերակուր, այսպես ոնց որ միացած մեր սրտի, մենք դրանով կերակուր ենք ստանում, ու պետք է մարսենք այդ կերակուրը, ասենք թե կերակուրը մենք ոնց ենք ուտում, մարմնավոր կերակուրը, մենք կապած ենք ամեն մեկս յուրաքանչյուրս Աստծու հետ, և կապած ենք ամեն մեկս իրար հետ, մեր քույրերի ու եղբայրների հետ, դա ոնց որ եկեղեցու սիմվոլիկ մոդելը։ Հիմա երբ որ մենք մարմնավոր կերակուր ենք ուտում, մերը սամոքսում, լեղի արտադրվում, և այդ դառնությունը քայքայում է այդ կերակուրը, ու մենք յուրացնում ենք դա, ու ամբողջ ստանում ենք էներգիա, ուժ, զորություն, որով ապրում ենք մարմնավորապես, տես չի։ Հիմա Աստուծոց ենք, Աստուծոց գալիս է կերակուրը, ենթադրենք, խոնարհության դաս, խոնարհության դասը դառնա, յուրացնելը պիտի լեղի լինի, որ յուրացնի, այսինքն դառնա խոնարհվելը, բայց պիտի կրես այդ դառնությունը, որպեսզի խոնարհությունը յուրացնես, ուրիշին ասել, որ ես մեղավոր եմ, ներիր ինձ, դժվար է, դառնա։ Աստծո բոլոր դասերը մեր մեղքով այլասերված բնության համար դառնա։ Բայց մենք պետք է այդ դառնությանը հոժարանանք, որպեսզի կարողանանք հյուրասներ կերակուրը։ Հիմա շատ բաներ եմ տեսնում եկեղեցու մեջ, էլ էստեղ էլ, որ ասենք, ես չեմ, դե ես ով գիտնական չեմ, բայց Աստուծով այնպես եմ ընկալում, որ այդքան էլ հաջող բաներ չի Աստուծով, որովհետև մենք փոխանակ այդ դառնությունը կրելով, այդ լեղի դառնա այդ դառնությունը Աստուծով ստացած կերակուրը, մարսենք, որ այդ Աստուծո հետ մեր կապը, սրբության կապը միշտ պահպանենք, մենք գերադասում ենք ոչինչ այդ կապը, ավելի հեշտ է քույրերիս ու եղբայրներիս հետ իրանցից ստանամ, և մեր ու Աստուծո արանքում դնում ենք մեր քրոջը կամ եղբորը, ինքնս ինքանան ընդհատ նրանից սնվելով։ Հիմա նայեք, եթե այստեղ այս կապը, ասենք այս ամեն մի խաչը, մի այս սրբության կապերն ա մեր, ամեն մեկս ասենք մի անդամ ենք, եթե ես այս բաց եմ թողնում, ես կախվում եմ իմ քույրերից ու եղբայրներից, եթե երկար մնամ այդ վիճակում, այդ չմարսված կերակուրը, որ չեմ ուզում դառնություն ունենամ ու մարսեմ, ես պետք է այդ քրոյերի եղբայրներին քաշեմ, իրանց հետ պոկեմ։ Դրա համար մայս ես մի քանի օրեր առաջ Աստծո առաջնորդությամբ ես մեկի մոտ գնացի, մի հավատացյալ քրոջ մոտ, ու ինքը շատ տրտմած վիճակում, դառը վիճակում, ինչ ա եղել, մի ուրիշ քույր եկել ա, որի հետ իրանք շփվում են, մտերիմ են և այլն, ասել ա, թե ես նեղության մեջ եմ, ինձ 700-800 հազար դրամ փող տուր, սա էլ ասում ա ճիշտ խոստովանեցի, որ չունե, բայց որ մտածեցի քեզանից ուզողին տուր, ասի չէ, ոնց լինի, ես պետք է ես քրոջ կարիքը հոգա, և ինչ արել, գնացել ա ինքը փողատեր մեկի ճանաչումա, դրանից ուզել ա, նայել ասու իրա տոկոսով, դե լավ, տոկոսով բերե, տվել ա ես քրոջը, ու այլևս հետ չի ստանում, ոչ նա տալիս ա, ոչ մարում ա, անգամ տունը ծախել ա, ու հետ պարտքը չի փակվել, ինչ ա եղել, ես քույրը, ես ուզող քույրը, կապը խցանել ա իրա, Աստուծո հետ սրբության կյանքը չի ապրում, չի ուզում խոնարհվի, չի ուզում ասի ես մեղավոր եմ, չի ուզում Աստծուց խնդրի իր կերակուրը, հեշտ ա սրա նրա վրա շալակը բարձրանալը, լավ, բայց շալակը որ բարձրանում ա, բանա ոնց վարի, սա մտածել ա աստվածաշունչը, նայում ա միակողմանի, ես կգնամ կուզեմ, այդ քույրն էլ դե կասի դե տվո ուզողին պտի տա, ու կտա, ոնց ուզում ա լես, այլ մտածում ա հադ է, որ եկել ա ուզել, ուրեմն աստված ա բերել, բա հիմա ոնց վարվենք,
Այս քույրասը դե ես վախեցա, որ չտամ։ Ես մտածեցի, ասեցի, բա հավատացյալ ենք, բա ես ենք, բա մոտիկ ենք, բա ես ենք, բա են ենք։ Եվ ես իմ կյանքիս մեջ շատ եմ տեսել այդ հողի հաշիները։ Լավ, նա ցանել է իրակապը, թե նյութական առումով, թե մեր նյութական առումով, թե հոգևոր առումով, մենք այդ կապը պիտի պահենք, այսինքն մեր բոլոր հոգսերը։ Առողջությունս վատ է։ Առաջին բանը, որ պիտի անի հավատացյալ մարդը, պիտի գնա Աստուծո առաջ եւ ասի. «Տե, իմ առողջությունս վատ է. Եթե ես պիտի գնամ բժշկի, դու ինձ առաջնորդ. Եթե ես չպիտի գնամ բժշկի, դու ինձ բուժ. Եվ պիտի սպասի տիրոջը, ոչ թե վեր կենա, մեկն ինձ ասես, թե գնացել եմ փող եմ ուզել, մարդն ասել է, բա դու Աստված ունես, թոտա, է լավ արեց, ասում եմ, բա դու ինչ ասեցիր, ասում եմ, դե ինչ ասեք, ասում եմ, դե ասա իր ասես, չեմ սպասել, որ դա, բա սպասի, որ աղոտք ես արել, խնդրել ես, սպասի, դու աղոտքը արել, վասե գնացել ես, ուրիշից փող ես ուզում, քո հոգսդ հոգացողը, թե նյութական առումով, թե հոգևոր առումով, Աստված է, առաջին հոգին, որին դու պիտի դիմես, դա մեր հայրն է։ Գնա իր առաջ, ես վատառող չեմ Տեր, ինձ բժշկի, ես սոված եմ Տեր, ինձ կերակրի, այն պայմանով, որ եթե սոված են թողնի, պտի սպասես, մենք չենք սպասում, չէ, այդ 15 րոպե սպասեցի Տեր, դե որ չտվիր, ես իմ գլխիս ճարը տեսնում եմ, եվ դա մեր կապը խցանում Աստուծո հետ, մեր սրբության կապը, ու մենք մնում ենք մեր քույրերի ու եղբայրների հույսին, նրանցից բռնված միջդեր, եթե դու Աստծո կապով թույլտվություն չունես, դու չպիտի հեծնես քո քրոջը, դու կարաս պոկես իրա։ Նայեք, ես որ նորադարձ էի, ընդհանրապես նորադարձներին գիտեք, Սատանան շատ վրա է տալիս, էլի փորձում է հետ խլի։ Գալիս են ամուսինս գիշեր ցերեկ աշխատում էր, տանջվում էր, որ մեզ պահեր, գալիս են, փող դուր, ես էլ տալիս եմ մտածելու, այ մար դե պտի տամ, ոչ չէ, եկել են, ուզում եմ պտի տամ, տվեցի, բայց ամուսինս էլ գալիս է, ասում է, ինչա, էլի փող չկա, ես այսքան պտի տանջվեմ, բերեմ այս ժողովրդին սավին պահեմ, ես կարամ այդքան աշխատեմ, եմ մտածում ես ինքն էլ ճիշտ, անհավատ մարդ, ես եմ դարձի եկել, ու ինքն էլ դարձի չի եղել, գումարը Իրաննա, չէ, բայց էլի ես ասեմ, ով այ մար, դու չես հասկանում, Աստված ասելը տվեք, դե ասեցի, չես հասկանում, բայց երբ որ ընկա, հասկացա, այդ իմ ընկած փոսի մեջ դերին սովորեցրեց, դու ամուսնուցդ գողանում ես, տենց է դու զգալի, հոժարությամբ պիտի տաս, եթե դու հոժարությամբ չես տարի, նշանակումա դու գողանում ես, դա ամուսնուտ փողնա, դու հարցրել ես իրան, սկզբում հարցնում էի, հետո որ ասես չէ, սկսեցի չհարցնել, հետո մենք ինքնագլուխ ենք ժողովուրդ ջան, մանավանդ մեր քույրերը, մենք պիտի նայենք, ինչ են անում, ինչ եղավ, արդյունքում ստացվեց է, որ իմ ամուսինը սկսեց ատել քրիստոնյաներին, արդեն որ տեսնում է դրանք մեկին են գալի, ես գմե, որ ինքը պատանում է, ասեցի սենց հետո Աստված ինձ բացատրեց, որ դու քո ամուսնու խոսքով պիտի շարժվես կին, դու եղիր ամենալավ քրիստոնյան, բայց քո տան մեջ որոշումները քո ամուսնունն է, դու իրավունք չունես որոշումներ կայացնես, եթե հոժարությամբ կտա չիտա, դու իրավունք չունես, դու սպասիր, աղոթիր ու սպասիր, երբ կտա այս ժամանակին կանես, ես դրա համար քեզ չեմ կախում, բայց մի թաքուն տար, մի մտածի, որ դու անպայման պարտավոր ես սրան պահես ու նրան պահես, հիմա, բա ոնց անեմ, հիմա ես քույրը անդադ գալիս է, ես գիտեմ երկու էլի ստեղ մեր քույրերից, որին ինքը ստանում է 30,000 դրամ թոշակ, հարևանն էլ է ստանում, այդքան դրամ թոշակ, ամեն օր գալիս ասում է 1000 դրամ դուր, 2000 դրամ դուր, ինչի է նրան հերիքում, նրան չի հերիքում, որովհետև նա Քրիստոսով է ծախսում, Քրիստոսի իմաստությունն է խնդրում, որ այդ տվածով ապրի, պետք չի հեծնել ուրիշներին ու պոկեր, պետք է առաջ Աստծո, մենք մեր քույրերի ու եղբայրների հետ, միայն Քրիստոսով պիտի հարաբերվենք ու մեր կապը նրանց հետ պիտի լինի, միայն ու միայն Քրիստոսի կամքով,
Մենք ես պետք է աղոթեմ, Տեր, ես գումար չունեմ, ու վերջ, ինքը ում միջոցով կտա։ Տեր, ես ես հարցը ունեմ հոգևոր առումով, ինքը ում բերանով կխոսի։ Մի բան մտածում եք, վեր գնում վազում, Լևոն եղբայրը չի պիտի պատասխանի, այս քույրիկը պիտի պատասխանի։ Դուք տանը աղոթեք, հետո եկեք։ Ուրիշի փորձառությունները ձերը չեն, ամեն բանի համար պիտի աղոթեք, գալիս եք ստեղ, իրար հետ ստեղը սացավում, ընդեղը սացավում, եկելի ստիրոջը ասա, տերը կտնույնի, բայց դու մի անգամից ասում ես քույրերի եղբայրներին, նա էլ ասում է, գիտես, ես այդ տեղը խմել եմ, ինձ օգնել է, գնա դու էլ խմի, դե լավ, դե որ ես քույրն ասեց, ուրեմն աստված ասեց, վերջ, գնում խմում վատանում, եւ հենց դեպք գիտեմ, հենց դեպք գիտեմ։ Պլյուս դրան, օրինակ քույրեր ջան, ես շատ այդ փոսի մեջ շատ լավ բաներ սովորեցի Աստծուց եւ շատ հեշտացավ իմ կյանքը։ Օրինակ, եթե ես ուզում եմ մի բան իմանամ Աստծո կամքը, նախ բոլոր հարցերը, իմ փոքրիկ միջև մեծ հագուստիցս մեկ կարող է մտածի ասի այդ մանր բաներով հագուստիցս միջև մազերի սանրվածքը, ես իմ տիրոջ հետ խորթակցում եմ։ Մի անգամ Լորիս եղբայրներ պատմեց իրա կոշիկների մասին։ Չէ Լորիս եղբայր, որ չարող էիր հագել, գնացել Մարտունի, թե բարձինկաները, հիներ եղել, Լորիս եղբայրը գնացել էր քարոզի, Մորիս հա, Մորիս եղբայր, կներես, լավ չի դիտեք, բարձինկաները, հիներ եղել, մարդը թազա չարող էր առած եղել, որ տակ եղանակին հագնի, այդ սրտին, մտածել էր, դե ամութա էս մասած բարձինկաներով գնա, հագել էր, չարողները գնացել, եկեղեցիում սառել, փայտացել, էն Աստիճանի, միչև որ ասել էր մեղատեր, աչքն ընկել էր այդ չարողները, նայեք, ես գնացի դուր մտածեցի ասի, ադե Տեր ջան, ինչ աներ, դե հին բաձինկաներով էր, իք մարդ նամաչել էլի, բայց Աստված ասում է, ոչ, եթե ես ուզում եմ, որ ինքը հին բաձինկայով գնա, ուրեմն այդ բաձինկան գործ ունի անելու, գուցե այնտեղ մեկը կա, խեղճ, կորած, մոլորած, ասում է, դե ես ասես տրորված, ասես քայքայված, ես ով եմ, որ Աստծուն ինչ-որ բան, բայց նայմա այդ եղբոր մեջի զորությանը, նայմա իր հին բացինկաներին, ասում է, յա, հես ասում է, սրա բացինկաներն էլ է հին, բայց ինչ զորություն կա մեջը, ուրեմն Աստված գործածում է մեր հին բացինկաներն էլ, մեր շորերն էլ, մեր պրիչոսկան էլ, մեր վերաբերմունքն էլ, ամեն ինչն էլ, մենք ասե բոլորս հավասար ենք, մենք ասե Աստծո տնտեսության մեջ բոլորս ունենք բաժին, հիմա ենթադրենք, չեմ ասում էլի հաստատ, ասենք ես ցնցուղ եմ, Աստծո այգու մեջ ես ցնցուղ եմ, որպես գործիք ես ցնցուղ եմ, Լևոնը բաղի մկրատա, Վարդանը այն բանը որդերը սատկասող դեղ չող այդ գործիքնա, հա, ենթադրենք, դու ամեն օր բոլոր հարցերով վազում գալիս ես իմ մոտ առանց Աստծուն հարցնելու, ես գործիք եմ, ես չգիտեմ ինչ կա կոներսում, ինչ, ես ջրող եմ, ես անընդհատ ջրում եմ, ցնցուղ եմ, ես ջրում եմ արմատդ պտասում եմ, կամ վազում ես անընդհատ Լևոնի մոտ, ինչ հարցում ես, լավ, բաղ գնամ Լևոնին կասեմ, ըտես չի, Լևոնը բաղի մկրատը, էտես տակը բան չմնա, այն մյուսներս գիտում, որ թե չունես, այնքան փչեց դու չորացար, հը, ժողովուրդը, տենց մի արիք, առանց Աստուծո, մի եկի, ստեղ հենց բան վերջանում է հետո, ստեղ չպտի լինի էլիտա, մի խումբ, որը առավելություն ունի, մենք բոլորը ստեղ հավասար ենք, եթե ես ավելի մեջ շնոր եմ ստանում Աստուծ, դանանիցա, որ ես ավելի փոքր եմ, քան դուք, որ կամ ձեզ հավասարն եմ, բա ոնց, ըտես մի մտածեք, որ հա, սա մեծ մեկն ա, սպասի սրա շուրջը ֆրֆրան, սրան բարև տալը պատիվա, է խեղճ քրոջը, որ սենց կուչ հայգել մի անգնում, ինչ գիտես աղկատ Ղազարոսը չի, ուրեմը եկեք փոխվենք, ժողովուրճան, առանց Աստուծո, Աստված չի ուզում, որ մենք առանց Աստուծո, իրար հետ շփվենք, իրար հետ հարաբերվենք, մենք իրարից Աստուծով պաշտպանվելու կարիք ունենք, հավատացեք, մենք մեզ դրել ենք սուրբերի տեղ իբր հա, բայց մենք այնքան բացեր ունենք, այնքան թերություններ ունենք,
մի քույրից պատմեց, որ եկեղեցում ծանոթացել է մեր եղբայրակցությունից հեռացած, արդեն չի գալիս եղբայրակցություն, բայց ժամանակին եկել է մի աղջիկը հետ, ասում է ծանոթացան, թե խոսում էր Աստուծո բան, ասում է ես էլ ասեց գամ ձեր տուն, ես էլ ասեցի արի, ասում է եկավ, կա Աստվածաշունչը վերցրած, ես էլ ինչը վերցրած, եկավ, արի իրար հետ աղոթեն, կարդանք, աղոթեցին, կարդացինք, հաց, կերանք, նստեցինք, ժամերն անցավ, անցավ, վերջը, ճանապարհեցի գնաց, հաջորդ օրը նույն ժամին եկավ, նորից ընդունեցի, ասում է ամուսինս եկել է աշխատանքից, հոգնած, բեզարած, ուզում է մի քիչ պարկի, ես աղջիկն ամեն օր վերցրած Աստվածաշունչը, գալիս է մեր տուն, ասում ես եկել եմ կարդանք, ասում է բա հիմա ինչ անեմ, ես վախենում եմ, ինքը գնում է մեր տունը կռիվը սկսում, մամուսինս ասում է այկնի, գո ես ամեն օր չեմ գա նայեմ, թե դուք ինչ եք անում, մարդ եմ, հոգնած եկել եմ, ուզում եմ ազ ուտեմ, ուզում եմ պարկեմ, եւ այլ եւ այլ, բա հիմա ես ինչ անեմ, ասում եմ Աստուծուն պատմի, այլ բան ունի, հոչին ես, ասում է բա ես վախենում եմ, ախր վախենում եմ, ախր ինքը Աստուծո գալիս, ինչ ով ասեց, որ Աստուծո գալիս, ինքը հենց իրանով էլ գալիս, իր անձն ասնուցում, իր անձի արմատին է ջուր լցնում, ինքը իրանը փառավորում, թե Տերը չկա, քանի Տերը ձեզ չի ուղարկում, մի գնացեք, դուք ձեր անձն եք մեծացնում, ամեն փոքր բանից, մինչև ամեն մեծ բան, եւ ես գտել եմ մի շատ հեշտ եղանակ, ասում եմ մեր քույրերի ու իմ համար, էլի ինձ նոր եմ առաջինը, ես որ ուզում եմ Աստուծո կամքը իմանամ, սրտանց, ասում եմ Աստված ջան, խնդրում եմ, քո կամքը իմ ամուսնու բերանով հայտնի, եթե իմ տանս հարցերում, եթե ես հանկարծ ուզում եմ, որ իմ ասածը հայտնի, ամուսին ես ենց այդպես էլ անում է, բայց եթե ես ուզում եմ, որ Աստծո ճշմարտությունը լինի, ոչ թե ես աղոթում եմ, ասում եմ թող լինի Աստծո ճշմարտությունը, այն ինչ որ Աստված է ուզում, ոչ թե այն ինչ որ ես եմ ուզում, հենց ամուսինս, հենց ինչ որ ասում է լինում է, հենց այդ Աստծո կամքը, կանայք մեր սրտի փափակները, հավատացյալ կնոջ սրտի փափակները եւ անհավատինը նույնպես, բայց նա խաբար չի, կառավարում են իր ամուսնու վարքը, մենք պետք է շատ ամուր կլինենք, մենք պետք է շատ սուրբ ապրենք, մենք պետք է հնազանդ լինենք մեր ամուսիններին, ու եկեղեցին չի ասել թելադրեք ձեր տանը, ասել է ձեր ամուսիններին ծառա եղեք, եւ այդ նույն մոդելը, որ քո տանն է, նույն մոդելը էստեղ է, նույն մոդելը էստեղ է, կինը որոշումներ չի կայացնում, ինքը կատարող է, մի քանի մի երևի երկու շաբաթ առաջ Աստված ինձ գիշերը դեռ ժամը 5-ին մի բան ցույց տվեց, էլի եկեղեցու մոդելը, բայց փեթակի ձևով, նայեք, երևի բոլորդ է գիտեք, որ մեղվի փեթակի մեջ մեղուները տարբեր են, դրանք միատեսակ չեն, ուրեմն մայրը պարկած է փեթակի մեջ, չի շարժվում, դուրս չի գալիս, դա մայրն է, նա ընդհատ ծնում է, պատկերացրեք այդ մայրը եկեղեցին է, եւ մի փոքրիկ մոդելն է մեր եղբայրակցունը, ուրեմն կան մեղվի հատուկ տեսակներ, որոնք ընդհանրապես դուրս չեն գալիս փեթակից, նրանք մաքրում են, լվանում են, մեղր են պատրաստում, սերունդն են տեղավորում, նրանց սրբում են, իդեալական մաքրությունը փեթակի ներսում, ամեն մեղվապահ դա գիտի, իդեալական, եւ այդ մաքրությունը իրականացնում են այդ տեսակի մեղուները, կա մեղուների մի ուրիշ խումբ, որը նեկտար է բերում, նրանք ուզում են բանվոր մեղուներ, սրանք դուրս են գալիս փեթակից, գնում են նեկտար են հավաքում, բերում հանձնում են այս մաքրողներին, կարքի բերողներին, եւ կան մի ուրիշ տեսակ մեղուներ, որոնք ավելի խոշոր են, կտրիչներով են, ամուր եւ ուժեղ են, դրանք պահպանում են փեթակը, ասինքն եկեղեցին պահպանում են արտաքին ճշնամուտ, կոնկրետ եկեղեցու դեպքում սատանայից, եվ ես ասեմ հմի, ովքեր են Տեր, կին արարած, դու ներսին ես, ներսինը, դու եկեղեցին սրբությամբ, մաքրությամբ պայի, առաջ քեզ մաքրելով, հետո կողքինիդ համար աղոթելով, նայի այսօր եկար, տեսար ես մի քույրը սխալ բան արեց, գնա աղոթի, գնա աղոթի իր համար, մի մոռացի, քո սրբությունը իր սրբությունը քո սրբությունը, քո մեղքը իր մեղքն է, եկեղեցին միասնական կառույց է, չի կարա անջատ անջատ լինի, եթե այս քույրը մեղք է անում, դու մեղավոր ես, դու հիվանդ ես,
Եկեղեցու մեջ չկա ես ու դու կամ մենք։ Մենք կա։ Եթե մենքը հիվանդ է, ուրեմն դու բաժին ունես դրա մեջ, անպայման գնա որպես քո մեղքը, ծնկի արի, աղոթի, ասա ես ինչ քուր է, այսպես բան իրան։ Հոսեփը վազեված գնում էր տուն, հորն ասում էր, գիտես, հեր ջան, ախպերներս, ես ուր ես ինանում, դու էլ ասա, այստեղից դուս ես գալի, ես մի աղոթքը, որ չեմ սիրում, գուցե ես մեղավոր եմ, չգիտեմ, դո եղբայրս ինձ ուղեկ։ Երբ որ մենք այստեղից աղոթում ասում ենք, թող քարոզիչի բեանից դուս եկած բանը մենք լսենք որպես Աստծո խոսք։ Քի այդ քարոզիչը մարդ չի, դու ինչ գիտես նրա հոգու մեջ, այդ պահին ինչ կա, ինչ ձևով ա եկել, մի բան էլ իրանից կասի, գուցե երկու ժամ հեռուստացույց ա նայել, հիմա դեղից ա մի բան ասելու, ինչի ես դու ասում թող այդպես ընդունենք, ոչ, եթե քո անոթը մաքուր լինի, եթե դու եղբայրակցություն գաս մաքուր վիճակում, մեղքերդ խոստովանած, անոթդ բաց, չեմ ասում մեղք չես անելու, անելու ես խոստովանի, հենց գլխին գա խոստովանի, ու խոստովանությունն էլ ունի իր ձևը, մենք չպիտի իրիկունը ասենք, ես ես եմ արել, այն եմ արել, այլ դե ասենք, ինչ եմ արել Տեր, որ իրանից կատա, մենք կտրում ենք ցողունները, մենք կտրում ենք տերևները, մեր մեջ մնում են արմատները, արմատները ամեն փոքրիկ առիթից մեզ թվում ա թե հա մենք կտրել ենք մի փոքր առիթ ու տեսնում ես, որ լավ է, լենա մեր ճտա էլի արմատը, դրա համար մենք դա ասենք, ցույց տուր մեզ մեր մեղքերը, ինչ որ ցույց ա տալիս, արդեն այն ցողունը տերևը դու պոկել ես, էլ չես տեսնում մեղարի, եւ պետք է ասենք, Տեր, մեր աղոթքները թող քեզանով լինի, ամեն ինչը մենք տիրոջից ստանանք, ոչ թե մեր անձից, մեր եսից, ես ես տեսա, ես ես արի, ես էսպես արի, զգուշ լինեմ, եւ հիմա մենք այդ մեղուներն ենք, այդ ներսը մաքրող, եւ իզուր չի ժողովուրդը դարերով ասել, կինը տան ներսի պատմը, եւ եկեղեցյուն էլ ա ինքը ներսի պատմը, մենք պիտի Սուրբ ապրենք, իրար օգնենք սրբության ճանապարհի մեջ, առանց իրար վնասելու, վախենանք իրար վնասելու, շատ վախենանք, որովհետեւ պատասխան պիտի տանք Աստծո առաջ, թե ոնց եմ ես, քիչ հերիքա, ես եմ վնասվել, մի հատ էլ կողքիններիս եմ վնասել, քաշելով, քծելով եւ այլն։ Մեր տղամարդիկ, մեր քարոզիչները, որ մեր որ գնում են, առաքվում են, այս են երկիր եւ այլն ու այդտեղից նեկտար են բերում ես, դիտի մեր նեկտարաբեր, մեր բանվոր մեղուներ, իսկ եկեղեցում է սպասավորներ, դրանք կտրիչավորներն են, կարող ա մեր կտրիչավորը մի քիչ տկարացել ա, բայց նա մեր կտրիչավորն ա, մենք նրա համար աղոթենք, ես որ ներսի մեղու եմ, չեմ կարա կտրիչավորի գործը անեմ, եթե գնամ անելու, պարտվելու եմ տեղն ու տեղը, որովհետև մի անգամ ցույց են տալիս հեռուստացույցով, այդտենց շերշ է, այդտենց մեր բանի զես տեսակ ա էլի, ուրեմն դրանք այսպես այդ մեղուներից այդ ջարդում էին մեջտեղից, այդտենց հզոր, զորավոր, իսկ մեր թշնամինը ավելի զորավոր ա, եթե մենք առանց Քրիստոս ենք, Քրիստոսի նշանակիրը ներսում մաքրելու, լվալու եւ այլնի համար, ես կտրիչ չունեմ դուրս եմ եկել պատերազմի, չի լինի, մենք նրանցով ենք պաշտպանվում, ժողովուրդ, մի եկեղեցու բացերը տեսնում եք, աղոթեք ու դուք ինքներդ սուրբ ապրեք, բանն էտա, որ Քրիստոս մեզ այս կանալներով ասում է խոնարհվի, դու ասում ես ես հաց եմ ուզում, հաց մը խոնարհվի, որովհետև այդ հացի համար պետք ա խոնարհությունը, չէ, խոնարհվելը դժվար ա, ոնց գնամ ասեմ, հա ես մեղավոր մարդ եմ, չէ, չեմ ասի, չես ասում, մնում ես, խցանեցիր, եվ ինչ ա լինում, սկսում ենք մենք արդեն ճարահատված դեսուդեն ընկնել, սահանից նահանից փնտրել, այստեղ հարցնել, մեր առաջին խորհրդատուն, մեր մտերիմը, մեր ուսուցիչը, մեր ամեն ինչը, դա Քրիստոսն ա, եվ երբ ենք մենք հասնում այդ բանի, երբ որ արդեն մեր դրդապատճառը ենք, ուրիշ դրդապատճառ չունեմ, ես չեմ ուզում ես, են, ես չեմ ուզում անձս մեծացնեմ, ես չեմ ուզում որևէ մեկին բան սովորացնեմ, ես չեմ ուզում ուսուցիչ լինեմ, ես չեմ ուզում դարձի բերեմ, դու դարձի բերողը չես, դու ընդամենը ոչխար ես, ընդամենը ոչխար ես, որին փրկում ա Տերը, եւ այդ Տերը կարա ընանել փրկի,
նրան էլ փրկի, նրան էլ փրկի, դու ջանքնի արա դու համար, դու մի բան փափագի, տիրոջ լեցունությունը քո մեջ, դու մի բան փափագի, որ չցավացնես տիրոջը, որ քեզանից չհեռացնես, որ չպակասացնես, որ թույլ տաս Սուրբ Հոգին աճի, մեծանա, հիմա երբ որ լեղի ազդեցության տակ մենք կերակուրը քայքայում ենք, յուրացնում ենք, մենք այդ ջերմությունը ստանում ենք, երբ որ տիրոջ ասածն ենք կատարում մեր կյանքում, մեր սրտի մեջ ներառում, մենք յուրացնում ենք դա ու մեր մեջ ավելանում է Սուրբ Հոգի զորությունը, Սուրբ Հոգին, որ ջերմությունն է արևի, Աստծո ջերմությունն է, Աստծո մխիթարությունն է, սկսում է մեր մեջ ավելանալ, բայց երբ որ մենք հեշտ ուղիներ ենք, մայրի գնամ ասեմ, խի Լևոնի առաջ մեղք եմ արել, խի գնամ ասեմ, հա Լևոն մեղք եմ արել իզների, հենա կասեմ բարե Լևոն, կասեմ կգնամ, է չի կարելի, այն մարդու մեջ դրած է քո մեղքի դառնությունը, գնա համարձակություն ունեցի, բոլորս էլ մեղավոր մարդիկ են, ժողովուրդ ջան, ստեմ մեկը չի կարա ասի, թե մեղավոր չէ, եւ Աստված գիտի, որ մենք մեղավոր ենք, եւ Աստված գիտի, որ մենք տկար ենք, թույլ տա ինքը զորացնի, չկախվենք, սրանից նրանից չբռնվենք, այլ բռնվենք ու մեր արանքից հանենք մի շնորհ քույրը, մի շնորհ եղբայրը, միանգամից չի լինի, կամաց պիտի հանենք, եւ առանց աղոթքի չմոտենանք, մեկ էլ ըստե վերջանում է քարոզը գալիս են, ոնց որ էլիտա է, էլ ես մի խումբը եկավ ստեղ կանգնեց, այ մարդ է վերջացել են, եթե դու լուրջ ասելիք ունես, լուրջ հարց ունես, դու աղոթել ես, Աստված առաջ շնորհել է քեզ երեցի մոտ, գնա, բադայելա մարդ, որ դուք գալիս եք ձեր կյանքի հոգսերը, ես պատում եք, դուք ծանրաբերվում եք, ուղեղը Աստծո համար տեղ չեք թողում այդ մարդու մեջ, մինչդեռ նա այնքան կարիք ունի Աստծո, այսքանի համար պատասխանատու է, էլ որ ձեր այդ աղբով լցնում է իր գլուխը, որտեղից կարողանա Աստծո, ես որ այդպես բաներ չունեմ, սուսուխուս արագ դուս եմ գալի գնում, էլի գնում եմ հոգնած արինում գլուխս, հլա էլի նստում եմ ասում եմ Տեր ջան, այսօր ես արինք, ես մի քուրը ես ասեց, ես մի քուրը են ասեց, են ասեց, ատես տիրոջով սկսում եմ վերլուծել, դու լցում ես քարոզը, դու կարաս լսես, հասկանաս, որ քարոզիցը ինչ որ բան ճիշտ չասես, օրինակ եկեղեցում ես այսպեսի քարոզ եմ լսել, շատ լավ քարոզիցից սենց բան լսել, դուք մի ասեք Կրիչնա Աստված, դուք մի ասեք չգիտեմ ինչ ահուններ տվեց Աստվածների հնդկական եւ այլն եւ այլն, դուք մի ասեք Եհովա, Եհովան, դուք պետք է միայն ասեք Քրիստոս, է, բայց հավատացյալը բացում է այդ Աստվածաշունչ մատյանը ու տեսնում է, որ ընդ է գրած է Եհովա, գնացի տուն, սրտիս ցավա, ասեմ ո՞նց կարելի է Եհովայի անունը դնել Կրիչնայի կողքին, ես մենակ էլի մտածում եմ, դուրս է գալի, որ մենք խախտում ենք մեր հավատացյալին, տենց է դուրս գալի, հիմա այդ շատ հավատացյալներ գուցե գայթակղվեցին, ասեմ ո՞նց է, Աստվածաշնչում էդ Եհովա անունը կա, եւ եթե ստխրած դեռ չէի էլ կարգին ֆայմում, որ կարամ դա ավելի շուտ էր, չէի ֆայմում, որ կարամ ես Աստուն ասեմ, էլի գնացել եմ տխուր, եկեղեցի, այդպես դռնից դուրս եկա, Աստված ինձ հնարավորություն տվեց այդ մարդուն հանդիպելու, Աստծո, գիտեք, այնքան շատ ցավ եմ ապրել, ես քանի օրը, որ դուք բերեցիք ու Եհովայի անունը դրեցիք Կրիչնայի կողքին, ասեց ես գիտեմ Եհովան մեր Աստծո անուններից է, ասի ուրեմն ասեք, որ Եհովան մեր Աստծո անուններից է, բայց նոր ուխտից մենք Քրիստոս ենք կանչում, որտեղ այդպես է, բայց դուք ասում եք Եհովան Կրիչնայի կողքին է դնում, ասված է տենց անուն է, որ մարդիկ վախենա Եհովայի վկաներից, բայց վախով չես պահի, Սուրբ Հոգիով է պահվում, դու չես կարա վախով, խապելով, սուտ ասելով պահես, դու ընդհակառակը կցրես հոտը, դու պետք է ճիշտ ասես, որ Սուրբ Հոգին կանգնի այդ քո խոսքի հետևը ու ցույց տա մարդուն, որ ճիշտ է, մարդը գնում է բացում է, տեսում է Եհովա, այ մարդու ապադայել ասեց Եհովա, Եհովա չասեք, Եհովայի մասին չխոսակ, ատենց չի լինի, մենք ամեն ինչը պիտի ճշմարտացի ասենք, չմտածենք, եւ ճշմարտացի ոչ թե մեզանից, այլ Տիրոջից, աղոթենք ու սպասենք, ժողովուրդ ջան, աղոթենք ու սպասենք, ամեն մեր բոլոր փոքր ու մեծ հարցերը, փոքր ու մեծ նեղությունները, փոքր ու մեծ ցավերը
բոլորը մեր առաջ մեր տերը, հետո մեր քույրերն ու եղբայրը։ Աստված բոլորիդ օգնի, ինձ էլ բոլորին ասի։